Ուրախ եմ, որ նորեն միասին ենք եւ գսերդենք միասին հայտնությունով աննու քիրքը եւ Աստծո փառք ու դամասարիթին համար, որ կրնանք սերդել, կրնանք կովի կալ եւ սերդել թեգուզ կոմպյուտերով եւ ինձ հետ եմ վերաբատվելի Հովանես Հովսեփյանը եւ Բատվելի Արամ Բաբաջանյանը, որոնք կներկայացնեն մեզի հայտնության նպատակը եւ ժանրը։ Հիմա ուրեմն աղոթքով սկսենք։ Երկնավոր Հայր, փառք ու դանքեզի բոլոր օրհնություններուդ համար, որ գվայելենք։ Փառք ու դանքեզի այս հadouk նվերին համար, հայտնություն ովանու քիրքին համար։ Ինչ ջող քիրք մնով դերասիգա։ Փառք ու դանքեզի գաղութենք որթուն հիմա մեզի առաջնորդես, որովհետեւ գարենան գանոր մեջ մտնել եւ հասկանալ եւ հնազանդիլ քո խոսքիդ, որովհետեւ քեզի հնազանդողներ ուզես եւ այդ վիսով փառքը քեզի ելա հավիտյանս հավիտյանից ամեն ուրեմն հայտնություն քիրքը հայտնություն քիրքը գորոշե գսե որ ինչ կնշանակե հայտնություն եւ առաջին բառը հայտնություն ասիկա Հիսուս Քրիստոսի հայտնությունն է եւ հայտնություն կնշանակի հատկապես communication-ի knowledge-ը, գիտությունը, որ աստուծմե գուկա թեբի մարդուն, աստուծմե թեբի մարդուն գուկա աստվածային եւ քերբնական ուժի միջոցով մարդուն կհասնի, մարդուն գուկա եւ մարդուն գուտա եւ հայտնվեցավ կնշանակե բացվեցավ մեզի, խոսքը բացվեցավ մեզի, իր գիտությունը բացվեցավ մեզի, հայտնությունը բացվեցավ մեզի եւ բարը նաեւ ասպարեն նաեւ առաջ կուկա ապոկալիպս բարը որ հիմա ժանրի մեջ պիտի տեսնենք թե ինչ կնշանակե եւ հայտնություն բարը կորզածած է 18 անգամ նոր գդագարանի մեջ եւ հայտնաբես Հովաննեսը կորզած է այս հայտնություն Հովաննուն եւ գսե 14-րդ գլխուն 10-րդ համարի մեջ Հովաննու քիրքին որ հայրը որ իմ մեջս բնագած է անիգա է որ գործե իմ աս բոլոր բաներս այսինքն աստծո բաներն է որ գխոսի ինքը եւ գրե մեզի հայտնությունն է հիմա քիծան գսե թե այն բաները որոնք տուն ինձի դվիր քեզ մեյ են անոնք հայտնություն Հովաննու 17-ը հետեւաբար հայտնությունը կնշանակի ապոկալիպս հայտնությունը կնշանակի բացվիլ խոսքին բացվիլը եւ հայտնություն քիրքը ասիկա մեզի գծցնե ուրեմն առաջին անգամ այսօր բիդնայինք որ հայտնությունը ինչ նպատակ ունի ինչ նպատակով գրված է հայտնություն Հովաննու քիրքը եւ այս մասը մեզի պիտի ներկայացնե Արամը Շնորհակալություն Անշուշտ ինչպես որ շեշտեցինք նպատակը գրքի նպատակը բարձելը եւ դրա մասին խոսելը չափազանց կարեւոր է գրքի ճիշտ ընթերցումը իրականացնելու համար, գիրքը ճիշտ մեկնաբանելու համար, գրքի պատգամը ճիշտ մեկնաբանելու համար եւ անշուշտ ուսուցանելու համար եւ կիրառելու գործարկելու համար։ Նպատակը որպես նախաբան կենտրոնական դեր է գրավում մի քանի այլ կետերի կողքին եւ նպատակի մասին գրքի գրվելու նպատակի մասին խոսելիս անշուշտ պիտի հիշատակենք եւ պիտի շեշտենք ու պիտի անպայման պնդենք, որ այս գիրքը անցյալի մասին է անշուշտ առաջին հերթին, երկրորդ ներկայի մասին է եւ նաեւ ապագայի մասին։ Երբ խոսում ենք անցյալի մասին, անշուշտ պիտի նկատի ունենանք, որ սա առաջին հերթ գրված է եւ վերաբերվում է առաջին հասցեատերերին, այդ 7 եկեղեցիներին, պատմական եկեղեցիներին, որոնց մասին նախորդ սերտողության ժամանակ մենք խոսեցինք եւ տեսանք, երկրորդ ներկայի մասին, այսինքն այսօրվա ընթերցողի մասին է աշխարհի բոլոր ծագերում, աշխարհասփյուռ եկեղեցու ամբողջ տարածքով մեկ ընթերցողների համար է այսօր եւ նաեւ վաղվա մասին է եւ վաղվա համար է, այսինքն վաղվա ընթերցողների եւ գալիք ժամանակների անշուշտ վաղճանաբանության մասին է։ Եկեք հերթականությամբ ժամանակներով այսպես ասած անցնենք եւ այս ֆոնի մեջ եւ այս ընթատեքստերի մեջ տեսնենք։ Անցյալի մասին, այսինքն եկեք տեսնենք թե ինչ նպատակ ուներ եւ ինչ նպատակի էր ծառայում առաջին հասցեատերերի համար այս գիրքը եւ ինչ էր նշանակում սա առաջին հասցեատերերի համար։ Առաջին նպատակ 1
առաջին ընթերցողներին 7 եկեղեցիներին, առաջին հասցեատերերին եւ դրանից հետո նաեւ որպես շրջաբերական նամակ ընթերցողներին Հովհաննես Առաքյալը եւ Հայտնության գիրքը ասում է հետեւյալը. նպատակ 1. Երկու թագավորություններ կան այս աշխարհի վրա եւ իրականության մեջ, առաջին Աստծո թագավորություն եւ երկրորդ աշխարհի թագավորություն։ Նպատակը սա է՝ ներկայացնել այս երկու թագավորությունները, ներկայացնել, որ Քրիստոսի միջոցով եւ եկեղեցին հիմնվելու եւ ստեղծվելու միջոցով Աստծո թագավորությունը եկավ երկիր եւ մտավ ու կարծես թե սկսեց բնակվել այս աշխարհի թագավորության մեջ ու սկսեց գոյություն ունենալ ու տարածվել։ Բայց նաեւ կա երկրորդ թագավորությունը, աշխարհի թագավորությունը, որը պայքարի, հակառակության, հակամարտության եւ հակազդեցության մեջ է Աստծո թագավորության հետ։ Աշխարհի թագավորությունը, չարի թագավորությունը, որը այս պահին, այսինքն առաջին ընթերցողների ժամանակահատվածում մարմնավորված եւ ներկայացված է հռոմեական կայսրության տեսքով, հռոմեական կայսրության ձևի մեջ, կայսրի մեջ եւ անշուշտ նաեւ մենք ամբողջ Հայտնության գրքի մեջ տեսնում ենք, որ հեղինակը զուգահեռներ է տանում Բաբելոնի հետ հռոմի կայսրության։ Եվ նաև ներկայացնում է, որ ժամանակին Բաբելոնն էր այս նույն դերը կատարում, հիմա Հռոմն է կատարում, այսինքն աշխարհի իշխանությունը, չարի իշխանությունը այս պահին Աստծո թագավորության հետ Հռոմի կայսրության, հռոմեական կայսրության, կայսրի իշխանության միջոցով եւ տեսքով ու ձևով է պայքարում։ Սա նպատակ 1, որ շատ կարեւոր է, որպեսզի եկեղեցիները առաջին ընթերցող քրիստոնյաները հասկանային, որ իրենք Աստծո թագավորության մեջ են, Աստծո թագավորության անդամ են, լինելով եկեղեցու մեջ, անդամակցելով եկեղեցուն, քրիստոնյա լինելով եւ քրիստոնեական հավատքը ընդունելով ու եկեղեցուն անդամալով, Աստծո թագավորության քաղաքացի են դառնում եւ դրանով իսկ նաեւ մտնում են հակառակության եւ պայքարի մեջ, արդար պայքարի, ճշմարիտ պայքարի մեջ Աստծո աշխարհի իշխանության դեմ, աշխարհի թագավորության։ Նպատակ համար 1, նպատակ համար 2, մխիթարություն է այս գիրքը առաջին ընթերցողներին։ Ինչու՞մ է մխիթարությունը կայանում։ Այս գիրքը այս 7 եկեղեցիներին եւ առաջին ընթերցողներին ասում է, որ մխիթարվեցեք, որովհետեւ Աստված ամեն բան գիտի։ Աստված տեղյակ է այն վիճակից, որի մեջ դուք այսօր գտնվում եք։ Աստված տեղյակ է այն իրադրությունից եւ այն հալածանքներից եւ այն բարդ իրադրություններից, որով դուք անցնում եք եւ այն լուրջ փորձությունների միջով, որով դուք անցնում եք, Աստված գիտի դրանց մասին։ Եվ Աստված այդ ամենի մեջ ձեզ հետ է, երբեք չի թողել ու ձեզ հետ է քայլում։ Նպատակ համար 2, մխիթարության բաժնի մեջ։ Մխիթարության բաժնի մեջ նաեւ երկրորդ մասը կա։ Աստված ամեն բանից վեր է։ Աստված մեծ է ամեն բանից։ Աստված բացարձակ տիրակալն է երկրի, երկնքի, տիեզերքի ստեղծողն է եւ Աստված բացարձակ տիրակալն է ամեն ինչի վրա եւ ամեն բան Աստծո իշխանության տակ է ու չկա որևէ բան, որ Աստծո իշխանությունից դուրս է եւ Աստված ավելի մեծ է, քան հռոմեական կայսրությունը, Աստված ավելի զորեղ է, քան Հռոմի կայսրը, որը որ կարծես անպարտելի եւ անգահնկեց է երևում եւ քրիստոնյաների մտքի մեջ կարող է թվալ, որ այս մարդուց եւ այս կայսրությունից ու այս ուժից վեր ուժ չի կարող լինել, ոչ, Հայտնության գիրքը ասում է, որ այդպես չէ, Աստված բացարձակ տիրակալն է եւ բարձր է եւ Հռոմից, եւ կայսրից, եւ գալիք բոլոր ուժերից, ու մխիթարվեք դրանով։ Աստված բարձր է, Աստված ամեն ինչ գիտի եւ Աստված ձեզ հետ է։ Մխիթարություն, նպատակ համար 2։ Նպատակ համար 3, քաջալերանք, նաեւ քաջալերում է հիմնավոր կերպով, հիմնավորված կերպով 3-րդ նպատակի մեջ առաջին ընթերցողներին ասում է, որ դուք ընդունելով քրիստոնեությունը, դառնալով քրիստոնյա եւ հրեությունից եւ հեթանոսությունից ճիշտ ճանապարհի վրա եք, այն ճիշտ աստվածահաճո ճանապարհն եք ընտրել, որը տիեզերքի տիրակալը ուզում է։ Եվ դուք անդամակցելով եկեղեցուն, դառնալով եկեղեցու մեկ մաս եւ կրելով բոլոր այդ զրկանքները ճիշտ ուղու վրա եք, դուք սխալ չեք։ Եթե դուք հրեությունից եւ հեթանոսությունից դառնալով քրիստոնյա ճնշումների տակ եք ձեր
նախկին համայնքների կողմից հрьяաները ձեզ չեն սիրում, որովհետև դուք դարձաք քրիստոնյա, հрьяաները նախկին ձեր բարեկամները, հрья բարեկամները, ընտանիքի անդամները, ձեր սոցիալական, ընկերական շրջապատը ձեզ ճնշում է եւ հալածում է դրա համար քրիստոնյա դառնալու եւ եկեղեցուն անդամակցելու համար, դուք ճիշտ ճանապարհի վրա եք, մի մտահոգվեք։ Եթե դուք հեթանոսությունից դառնալով քրիստոնյա ձեր հեթանոս նախկին շրջանակների կողմից անտեսված, մերժված եւ դավաճանության պիտակը դրված եք նրանց կողմից, իմացեք դուք սխալ չեք, դուք ճիշտ ճանապարհի վրա եք, որովհետեւ Քրիստոսի եկեղեցուն եք անդամակցել։ Մխիթարության կողքին այս քաջալերանքը կա։ Եվ նաեւ ասում է, որ եթե դուք այսօր եկեղեցու անդամ լինելով հալածանքների մեջ եք նաեւ պետական իշխանության կողմից, ռազմական իշխանության կողմից, Հռոմի կայսրության կողմից, կայսրի հալածանքի տակ եք, սրի եք քաշվում, դուք ճիշտ ճանապարհի վրա եք, որովհետև Քրիստոսի անվան համար է այս ամենը տեղի ունենում եւ ձեր հավատքի համար է տեղի ունենում։ Քաջալերվեցեք ու զորացեք, որովհետև դուք ճիշտ հավատքի ընթացքի մեջ եք եւ դուք հալածվում եք Քրիստոսի անունով։ Ինչպես որ Քրիստոսը հալածվեց, դուք նույնպես այդ ճիշտ ճշմարիտ ճանապարհի համար եք հալածվում։ Քաջալերվեք եւ նաեւ զորակցությունն է հայտնում ու պատվերն է տալիս ասելով, որ մինչև վերջ համբերեցեք։ Նպատակներից ամենակարևորը մինչև վերջ համբերեցեք եւ հարատևեցեք այս ընթացքի մեջ, որքան էլ որ խիստ եւ սաստիկ լինի այս հալածանքը։ Եվ ով որ մինչև վերջ դիմանա եւ ընթանա ու հասնի, պսակը պիտի ստանա եւ հիշեք բոլոր հալածվածներին եւ բոլոր արցունքոտ աչքերին Տերը մխիթարություն ունի եւ զոհասեղանի պատկերը կհիշեք հայտնության գրքից Տերը պիտի սրբի ձեր բոլորի արցունքները եւ պիտի տա իր արքայության պսակը զորացեք ու առաջ գնացեք դուք ճիշտ ճանապարհի վրա եք այս երեք կարևոր նպատակները առաջին ընթերցողների համար ներկայիս մասին եթե խոսենք այսինքն այսօրվա ընթերցողների աշխարհասփյուռ եկեղեցու այսօրվա ընթերցողների համար ինչ է ասում, ինչ նպատակ ունի այս գիրքը։ Առաջին, ամենակարևոր, հակաքրիստոսը չի փոխվել։ Հակաքրիստոսը, եթե առաջին դարում եւ առաջին ընթերցողների պարագայում մարմնավորված էր հռոմեական կայսրության մեջ եւ այսի տեսքով, այսօր այդ նույն հակաքրիստոսն է առանց փոփոխության, բայց այլ ձևերով։ Եվ ով է հակաքրիստոսը։ Բացատրում է հայտնության գիրքը այսօր մեզ։ Պոզորով, կոչերով ինչ որ մի անձնավորություն չի, որ առեղծվածային մեկը չի։ Հակաքրիստոսը դա այն ուժն է, այն անձն է, կամ այն շարժումն է, նույնիսկ պետությունն է, ով հավակնում է եւ ուզում է գրավել Աստծո տեղը եւ իրեն ուզում է դնել Աստծո տեղը։ Սա հակաքրիստոսն է։ Քրիստոսի տեղն է իրեն ուզում դնել։ Այսինքն ամենակալ Աստծո փոխարեն ինքն իրեն է ուզում դարձնել Աստված։ Սա հակաքրիստոսն է։ Անկախ նրանից սա շարժում է, ուժ է, կայսրություն է, անձ է, գաղափար է, ինչ որ կուզեք։ Եվ ասում է, որ այսօր այդ հակաքրիստոսը չի փոխվել, կա։ Եվ այսօր մեր շուրջը գործում է։ Զգույշ եղեք, այդ նույն հակաքրիստոսն է եւ այդ նույն հալածանքն է եւ եկեղեցին այդ նույն ծածկով է անցնում, ինչպես որ առաջին դարում անշուշտ ձևերն են փոխվել, անշուշտ արտաքին ձևն է փոխվել, ժամանակներն են կարծես փոխվել, բայց նույն հալածանքը այսօր էլ կա, նույն դիմագրավում այսօր էլ կա, նույն թագավորությունների բախումը այսօր էլ կա, նույն մխիթարության եւ զորակցության կարիքը այսօր էլ կա, այսօր էլ քրիստոնյաները կարիք ունեն հասկանալու, որ Տերը ամեն ինչից բարձր է եւ Տերը ամեն ինչ գիտի եւ Աստված մեզ հետ է եւ մինչեւ վերջ պիտի գնա այսօրվա քրիստոնյան։ Ասելիքը այսօրվա համար արդիական եւ կարծես նույնն է, ուղղակի ձևերն են փոխվել։ Եթե ապագայի մասին խոսենք, տեսնենք թե ինչ նպատակ ունի այս գիրքը ապագայի համար, ապա կասենք, որ այս ամենը շարունակվելու է հայտնության գիրքը ասում է, որ այս ամենը ապագայում պիտի շարունակվի, այս պայքարը երբեք չի դադարելու, հակառակ ավելի է թեժանալու, ավելի է զորանալու, ավելի բարդ ձևեր է ընդունելու, ավելի սաստկանալու է եւ ավելի անտանելի է դառնալու եւ նույն իրավիճակն է տիրելու, այնպես որ զինվեք եւ անշուշտ ապագայի համար ամենակարևոր ասելիք նպատակ հայտնության գրքի սա է. Քրիստոս գալու է։ Ինչպես որ առաջին գալուստը եղավ Քրիստոսի եւ մենք տեսանք ու աշխարհը տեսավ եւ աշխարհը կրկվեց, երկրորդ գալուստը անպայման լինելու է
Քրիստոսը երկրորդ անգամ է գալու որպես Հուդայի առյուծ, որպես դատավոր եւ պիտի գա ու պիտի դատի այս աշխարհը եւ պիտի վերջ դնի այս ամենին եւ Քրիստոսի գալուստը մեծագույն ուրախությունը պիտի լինի իր եկեղեցու համար եւ դա եկեղեցու ամենաբաղձալի պահը պիտի լինի իրեն հավատացող քրիստոնյաների համար ամենաերանելի օրը պիտի լինի Քրիստոսի գալուստը սա մխիթարություն է հայտնության գրքի նպատակների մեջ սա մխիթարություն է բոլոր քրիստոնյաների համար Աստված վերադառնալու է որպեսզի վերջ դնի այս ամենին եւ կործանի վերջնականապես չարի իշխանությունը եւ իր արքայությունը հաստատի վերջնապես եւ իր եկեղեցին իր մոտ տա սա գլխավոր վախճանաբանական ապագային վերաբերվող նպատակներից ամենակարևորն է հայտնության գրքի եւ ահա այս կոնտեքստի մեջ այս նպատակը ի նկատի ունենալով պիտի մոտենանք հայտնության գրքին, պիտի ընթերցենք հայտնության գիրքը, պիտի մեկնաբանենք հայտնության գիրքը, պիտի ուսուցանենք հայտնության գիրքը։ Շատ հստակ է եւ շատ հասկանալի է ու շատ սուբգրային է եւ բոլորիս համար եւ քաջալերական է եւ մխիթարական է եւ մարտահրավեր է եւ զորացնող է եւ հույս տվող է Շատ շնորհակալ եմ շատ ավոր էր այսին ես ուղագի մեջը մտա շատ լավ բացատրեցիր որ նպատակը ինչ է եւ ինչու համար է որ ասիկա գրված է շատ շնորհակալ եմ եւ հիմա ժանրին կանցնենք եւ ժանրի մասին մի խոսի Հովանես մեզի Մենք արդեն լսեցինք նպատակի մասին եւ արդեն մեջն ենք նյութի եւ շատ կարեւոր է որ այս նպատակի հետ զուգահեռ նայենք այդ նպատակը հասցնելու հասցեատերերին հասցնելու համար հեղինակը ինչ գրելավոճ է օգտագործում ինչ ժանր է օգտագործում եւ առհասարակ կախված ժանրից կախված գրելավոճից կարող ենք նաեւ նպատակի մեջ ավելի համոզված լինել եւ հիմա դա պիտի փորձենք անել հայտնության գրքի ժանրը ներկայացնելով գրելավոճը ներկայացնելով եւ ինքներս մեր մեջ պատասխանելով մի քանի հարցերի ինչու է այսպես գրված որն է նպատակը արդեն լսեցինք եւ ինչ կարող ենք սովորել այդ նպատակից ինչ դասեր կարող ենք քաղել այսօր մեզ համար սա լավ հող է որպեսզի ավելի ուշադիր լինենք եւ սրանից հետո արդեն կարող ենք համարձակ նետվել գրքի մեջ մտնել գրքի մեջ եւ փորձել սերտել գիրքը իրենով ինչպես որ գրված են հայտնության գիրքը ինչպես որ իր ժամանակների այլ գրականություններին բնորոշ մեկ գրելավոճ չունի իր մեջ հատկապես հայտնության գիրքը գոնե առնվազն 3 ժանր ունի իր մեջ ներառված կտորներով որ հիմա պիտի փորձենք բացել ու բացահայտել առաջին որպես նամակ չզարմանաք բայց հայտնության գիրքը ինչպես Պողոս Առաքյալի այլ նամակները նամակ է եւ իր մեջ ունի նամակին բնորոշ բոլոր մոտեցումները այն ժամանակվա եւ նաեւ պիտի ավելացնենք որ հեղինակը իրեն հատուկ ձևով զարգացնում մշակում սկիզբ եւ վերջ փորձում է այս նամակին ձև ու տեսք տալ բացի այդ հայտնության գիրքը ոչ միայն նամակ է ոչ միայն նամակի ոճով է գրված այլ նաեւ արդեն շատ խոսեցինք սրա մասին ապոկալիպտիկ ոճով է գրված ապոկալիպտիկ ժանրին է պատկանում ուրեմն երկրորդ կետը որի վրա պիտի կանգնենք ապոկալիպտիկ ժանրն է եւ պիտի հասկանանք ինչ է այս գրելավոճը ինչու է այս գրելավոճը եւ նպատակ արդեն լսեցինք մի փոքր պիտի խոսենք նաեւ ինչ նպատակ կա այս ամենի միջոցով եւ երրորդ գրելավոճը որ տեսնում ենք հայտնության գրքի մեջ մարգարեական ժանրն է ինչպես որ հարիր էր 5 դագանի շատ մարգարեական գրքերին հեղինակը որդեգրում է այս ոճը եւ այդ ոճի մեջ նաեւ փորձում գիրքը հարստացնել այդ ոճով այդ ոճին հարիր իր բոլոր մոտեցումներով եկեք կետ առ կետ գնանք եւ առաջինը պիտի նայենք նամակին հայտնության գիրքը որպես նամակ գրքից արդեն շատ հստակ է որ գիրքը ունի հեղինակ եւ հասցեատեր եւ այդ օրերի նամակ գրելու նամականի գրելու համար հատուկ մոտեցումներ օրինակ ողջույնի խոսք ինչպես որ եթե համեմատականներ անցկացնենք Առաքյալի Պողոս Առաքյալի հատկապես նամակների հետ
այս նամակը եւս ունի ողջույնի խոսք։ Ունի ողջույնի խոսք եւ ավարտ։ Եթե գարթանք առաջի գլուխ 4 եւ 5 համարները, հեղինակ ասում է Հովանես 7 եկեղեցիներին, ներկայացնում է իրեն որպես հեղինակ, որպես նամակը ուղարկող եւ նաեւ հասցեատերերին 7 եկեղեցիներին։ Գրքի ավարտը գրեթե նույնանման ձևով է ավարտվում, ինչպես որ առաքյալի շատ նամակներ, Պողոս առաքյալի, կոչ ուղելով, որ Հիսուս Քրիստոսի շնորհքը ձեր բոլորի հետ լինի։ Սա եւս ցույց է տալիս նամականի որպես նամակագրության շատ հարիր ոչ եւ ձև։ Կարող ենք ասել, որ հայտնության գիրքը ոչ միայն նամակի ձևով է գրված, այլ իր մեջ ունի նամակներ, նամակների համախմբվածություն եւ 7 եկեղեցիներին ուղված կոչերը, հղումները, հորդորները, դրանք եւս նամականու ձևով են գրված եւ կարող ենք ասել, որ այս 7 նամակները եւ ընդհանուր ոճը նամակագրության ցույց է տալիս, որ հայտնության գիրքը դասվում է նամակագրության այդ ժամանակվա բոլոր նորմերին հարիր որպես գրություն։ Մյուրատորի կանոնը նույնիսկ դասում է հայտնության գիրքը որպես ընդհանրական նամակ, մեծ նամակ, ուղղված տիեզերական եկեղեցուն։ Այո, այն 7 եկեղեցիներին է ուղղված, բայց այդ 7 եկեղեցիները ըստ այդ կանոնի եւ համոզման ու հասկացողության ասում են, որ սա ուղղված է տիեզերական բոլոր եկեղեցիներին։ Եվ այսպիսով հայտնության գիրքը դառնում է նամակ ուղղված եկեղեցուն բոլոր ժամանակների, բոլոր դարերի մեջ, եւ այսօր մենք բավական նյութեր կարող ենք քաղել ու սովորել մինչ սերտում ենք հայտնության գիրքը։ Ինչպես բնորոշ է ցանկացած նամակագրության, հեղինակը ներկայացնում է իրեն, տալով իր անունը եւ անվան հետ կցում կամ կապում որոշ կոչումներ կամ իրեն բնութագրող բառեր, ինչպես օրինակ Պողոս առաքյալ իրեն ներկայացնում է որպես ծառա, առաքյալ, կապված, բանտարկյալ եւ այլն։ Հովանեսը, այս հեղինակը հայտնության գրքի այստեղ իր անունն է տալիս եւ հատկանշական է, որ անվան հետ ոչ մի այլ բան չի գցում։ Սա եւս ցույց է տալիս, որ իր նպատակը, իր կենտրոնացումը իր վրա չէ, այլ ամբողջապես պատգամի վրա, հայտնության վրա, գրքի վրա եւ միայն իր անունն է տալիս։ Այնուհետև ներկայացնում է համայնքը, թե ում է ուղղված կամ անձերը, ինչպես որ սովորաբար արվում էր նամակագրության մեջ։ Այս պարագայում 7 եկեղեցիներն են, որոնց կցում է, այս ողջույնի խոսքի մեջ կցում է նաև շնորհք եւ խաղաղություն ձևը, որ Պողոս առաքյալի մոտ շատ ենք հանդիպում, լենիստական եւ հրեական ողջույնի ձևը միախառնված եւ սրա մեջ Աստծո շեշտադրումը դրված։ Ի տարբերություն Պողոս առաքյալի, որ միշտ Հայր Աստծուց եւ Տեր Հիսուս Քրիստոսից է շնորհք եւ խաղաղությունը, ոնց որ մաղթում եւ հղում եկեղեցիներին, առաքյալը այստեղ ասում է, որ այդ շնորհքը եւ խաղաղությունը գալիս է նրանից, որ էր եւ որ գալու է։ Հետաքրքիր ձև է, յուրահատուկ ձև է, որ իր ոճի մեջ հեղինակը փորձում է օգտագործել։ Մի քանի բնորոշ կետեր, որ որպես նամակագրություն այս գրքի մեջ ուզում եմ շեշտադրել։ Այն գրված է այնպես, որ ընթերցվի որպես մի ամբողջական գրություն, սկզբից մինչև վերջ, եւ գիրքը ինքնին վկայում է, եւ հեղինակը մաղթում է, որ այն բարձրաձայն ընթերցվի, երանի նրան, որ կկարդա, եւ նրանց, որ կլսեն այս մարգարեության խոսքերը։ Այն ընթերցվի մեկ շնչով, որպես մեկ ամբողջական գրություն ուղղված եկեղեցիներին։ Ինչն է փաստում, որ սա նամակագրություն է, որովհետև հայտնության գիրքը, որ մենք միշտ կարծում ենք, մտածում ենք, երկնային տեսիլքների, սիմվոլների խառնաշփոթ է, անհասկանալի գրություն է, որքան որ այդպես է, եւ դրա մասին պիտի խոսենք եւ փորձենք բացատրել սերտողությունների ընթացքում, այն նաեւ երկրային տվյալ եկեղեցու խնդիրներին առնչվող հարցերին է վերաբերվում։ Ինչ որ անում էր Պողոս առաքյալ, եթե գարթում ենք նամակները, տեսնում ենք, որ կա խնդիր, առաքյալը փորձում է այդ խնդրին պատասխանել։ Նույնը անում է նաև հայտնության գրքի հեղինակը, երբ որ մանավանդ խոսում է 7 եկեղեցիներին, ամեն եկեղեցում բնորոշ խնդիր է հանում եւ այդ խնդրի մեջ հորդորում է եկեղեցին, քաջալերում է եկեղեցին, ուշադրությունն է եկեղեցու գրավում, որպեսզի եկեղեցին անդրադառնա, զղջա, փոխվի, աճի,
վերադառնա իր նախկին դիրքին։ Ապոկալիպտիկ ոճի մասին խոսելիս կամ ժանրի մասին խոսելիս պիտի ասենք, որ այս գրելավոճը բնորոշ էր հեղինակի ժամանակին եւ իր գրությունը նա համարում է որպես ապոկալիպս, հայտնություն եւ առաջին իսկ համարից ենք տեսնում սրա մասին։ Կարդում ենք. Հիսուս Քրիստոսի հայտնությունը, որ Աստված տվեց իր ծառաներին, ցույց տալու, թե շուտով ինչ պիտի լինի։ Ուրեմն առաջին իսկ համարից հայտնի է, որ այս ոճը, այս ժանրը գրքի հիմքն է, հիմնարար մոտեցումներից մեկն է։ Ապոկալիպտիկ ժանրը Քրիստոսից առաջ 3 դար եւ Քրիստոսից հետո 3 դար բավական ակտիվ եւ բավական տարածված գրելավոճ էր։ 5 դարանում ամենամոտ ապոկալիպտիկ գրելավոճին ամենամոտ գիրքը Դանիելի գիրքն է, որ իր մեջ մանավանդ վերջի գլուխներում ունի բավական խորը, բավական հիմնարար մոտեցում ապոկալիպտիկ գրականության։ Լինի հրեական շրջանակում, լինի քրիստոնեական շրջանակում այս գրելավոճը տարածված էր։ Ապոկալիպտիկ գրելավոճի հետ միասին ապոկալիպտիկ մտածելակերպը կար, որից բխում էր այս գրությունները, այս տեքստերը, որ ունենք, ապոկալիպտիկ մտածելակերպ։ Եվ եթե կարդանք նոր կտակարանը, մանավանդ ավետարանները, Հիսուս Քրիստոսի կյանքը, պիտի տեսնենք, որ Հիսուս ինքը ևս կրում էր ապոկալիպտիկ մտածելակերպ եւ իր ուսուցումների, հորդորների, ապագայի կանխատեսումների մեջ այդ ոճին հարիր խոսքեր, մտքեր եւ գրություններ կան։ Ինչպես նաեւ Պողոս առաքյալի մոտ հատուկ նամակներ կան կամ նամակների մեջ հատուկ հատվածներ կան, ուր առաքյալը այս մտածելակերպին հարիր հորդորներ, ուսուցում եւ քաջալերանքներ է տալիս։ Այս մտածելակերպը կամ աշխարհայացք ունեցող անձը համոզված էր, որ կա երկու հիմնարար, անտեսանելի իրականություն, բարու եւ չարի։ Եվ այս աշխարհի վրա ինչ որ կա, ինչ որ տեսանելի է, ինչ որ անտեսանելի է, այս երկու իրականություններից մեկի կողմն է։ Աստծո կամ սատանայի, հրեշտակների կամ դևերի, կյանքի կամ մահվան։ Այս դուալիստական երկակի մոտեցումը նաև կիրառվում էր մարդկային պատմության համար։ Օրինակ շատ ենք կարդում ներկա դարաշրջան։ Եվ երբ որ հեղինակները գրում են, մանավանդ Պողոս առաքյալ, երբ որ գրում է իր նամակները, խոսում է ներկա դարաշրջանի մասին։ Եվ երբ որ այս արտահայտությունն ենք կարդում եւ այս արտահայտությունն ենք լսում, այս արտահայտությունը ոչ միայն իր ժամանակի մասին է խոսում, այլ իր ժամանակի մեջ իշխող իրականության, անտեսանելի իրականության մասին է խոսում։ Ներկա դարաշրջան։ Ներկա դարաշրջանը դիտվում է որպես չար, որ հսկվում է սատանայի եւ նրա ուժերի կողմից։ Եվ այս ուժերը հաստատում են, փորձում են ամեն կերպով խաթարել Աստծո գործը, Աստծո ներկայությունը իդեմս եկեղեցու եւ դրա համար եկեղեցին հավատացյալները տառապում են։ Իսկ ապագայի սպասվող դարաշրջանը, այս երկակի դուալիստական մոտեցման մեջ ապագայի սպասվող դարաշրջանը բարու դարաշրջանն է, որը վերահսկվում է Աստծո կողմից։ Համաձայն այս տեսակետի Աստված իր ժամանակին պիտի միջամտի եւ փոխի ընթացքը, փոխի անիվը։ Այս դարաշրջանների, երկու դարաշրջանների միջև այդ առանցքային միջամտությունը պիտի լինի Աստծո կողմից, որը գալով պիտի կործանի չարը եւ իր ուժերը եւ վերջնականապես պիտի հաստատի իր թագավորությունը։ Այնուհետև ապոկալիպտիկ մտածելակերպին շատ հարիր է, որ այնուհետև պիտի լինի դատաստան կենդանիների եւ մեռյալների համար եւ այդ դատաստանից Աստծո միջամտությունից եւ Աստծո թագավորությունը հաստատելուց հետո Աստված պիտի իշխի եւ Աստծո ներկայությունը պիտի լինի եւ սա շուտով վրա է հասնելու։ Ապոկալիպտիկ մտածելակերպին շատ մոտ էր, շատ հարիր էր այսպես մտածելը, սա անմիջական է, ուր որե վրա է հասնելու։ Եվ կոչը, հորդորը, նման ժանրով գրողները
սովորաբար գրում էին հալածանքների ու տարաբանքների իրականության մեջ, երբ որ համայնքը ժողովուրդը անցնում էր նման իրավիճակների մեջ, այս ոճը գրում էին քաջալերելու համար, այս ոճով գրում էին համայնքը զորացնելու համար։ Ապոկալիպտիկ ժանրին շատ հարիր էր, որ տարաբանքն ու ցավը անխուսափելի են։ Դրանց դեմ ոչինչ չեն կարող անել, դրանցից խուսափել չեն կարող, բայց նա ով Աստծո կողմն է, նա ով մինչև վերջ հավատարիմ է մնում, նա պիտի տեսնի, նա պիտի հավատա, նա պիտի սպասի Աստծո միջամտությանը, ազատագրմանը եւ փրկությանը։ Հետևաբար այս գրությունները կարևորագույն նպատակներ ունեն եւ այդ նպատակներից մեկը արդեն ներկայացվեց՝ քաջալերել նրանց, ովքեր տարաբանքի մեջ են եւ այս չար դարաշրջանի մեջ են, որովհետեւ պահեն իրենց հավատքը ու հավատարիմ մնան մինչև վերջ։ Քանի որ հալածանքների պատճառով շատերը հետ էին կանգնում իրենց հավատքից եւ վաղ շրջանի առաջի դարի եկեղեցիների թիվ 1 խնդիրը սա էր, դա տեսնում ենք Պողոս առաքյալի նամակների մեջ, դա տեսնում ենք նաեւ հատկապես հայտնության գրքի մեջ։ Քանի որ մարդիկ տարաբանքին, հալածանքին չդիմանալով, չհանդուրժելով այդ իրավիճակը, այդ ընթացքը, որի մեջ հայտնվել են, հետ էին կանգնում, ուրանում էին հավատքը, վերադառնում իրենց նախկին ընթացքին։ Ուրեմն այս գրելավոճը, ապոկալիպտիկ գրելավոճը միտում ուներ, նպատակ ուներ հորդորելու համայնքին, որպեսի հավատարիմ մնան։ Քանի որ իրենց տարաբանքը իզուր չէ, Աստված շուտով միջամտելու է, Աստված շուտով միջամտելու է եւ բարձրացնելու է բոլոր նրանց, ովքեր հավատարիմ են իրենց մնացել։ Ուրեմն ապոկալիպտիկ գրելավոճի երկու տեսակ կա, որը տեսնում ենք հայտնության գրքում, կամ կարելի ասել, որի նրբությունները, նրբերանգները տեսնում ենք հայտնության գրքում։ Առաջին տեսակը երկնային ճամփորդություն։ Ապոկալիպտիկ ոճին հարիր գրելա ձևերից մեկը սա էր, որ մարդը երկնային ճամփորդություն է ունենում։ Եթե հիշում եք, Պողոս առաքյալ իր Կորինթացիներին ուղված նամակի մեջ եւս նման մոտեցում ունի։ Երկնային ճամփորդություն։ Նման գրության մեջ հեղինակը վերցվում է դեպի երկինք եւ հրեշտակի ուղեկցությամբ դեմ հանդիպան կանգնում երկնային իրականության հետ։ Կողականատես լինում սիմվոլներով լի մի իրադարձության, որ կապ ունի երկրի հետ եւ իրականանալու է երկրի վրա։ Այս ոճը տեսնում ենք նաեւ հայտնության գրքում։ Առաջին իսկ գլխից Հովանեսը վերցվում է երկինք եւ պատրաստվում է տեսնելու, պատրաստվում է գրի առնելու այն բոլոր իրադարձությունները, որ երկրի վրա պիտի տեղի ունենան։ Հաջորդը պատմական սկեչն է կամ դրվագները, որոնք լի են սիմվոլներով, լի են տեսիլքներով ապագայի հետ կապված։ Հայտնության գիրքը եւս բացառություն չէ եւ այստեղ եւս տեսնում ենք դարաշրջանի մեջ, ներկա դարաշրջանի մեջ եւ սպասվող դարաշրջանի մեջ այն բոլոր իրադարձությունները, որ պիտի տեղի ունենան։ Հայտնության գիրքը մեզ ոչ միայն ապոկալիպտիկ ոճով է ներկայանում, այլ նաև մարգարեական ոճով, մարգարեական գրելավոճով, մարգարեական ժանրով։ Հեղինակը իր գրությունը, թեկուզ եւ առաջի գրքում համարում ասում է, որ սա հայտնություն է Հիսուս Քրիստոսից, երրորդ համարում արդեն խոսում է, որ սա մարգարեության խոսքեր են, եւ այդ միտքը գրգնվում է 22-րդ գլխի 7-րդ համարում, 10-րդ համարում, 18 համարում, 19 համարում, 10-րդ գլխի 11 համարում, քանի անգամ շեշտվում է, որ այս գրությունը, այս գիրքը, այս գրվածքը մարգարեության խոսք է։ Վաղ շրջանի քրիստոնեական մարգարեն իրեն համարում էր հարուցյալ Քրիստոսի պատգամաբերը, որ պարտավորվում էր նրա խոսքը հասցնել քրիստոնեական համայնքին։ Մարգարեությունները կամ մարգարեները ի տարբերություն ապոկալիպտիկ գրականության հաճախ բանավոր էին խոսում, գրի չէին առնվում մարգարեության խոսքերը, բայց նաև կան դեպքեր, որ գրի են առնվել, եւ հայտնության գիրքը դրա վառաբացույցներից է, 5 դարանի շատ մարգարեական գրքեր դրա վառաբացույցներից են։ Առաջին հայացքից դժվար է զանազանել, դժվար է տեսնել տարբերությունը այս երկու գրելավոճերի, քանի որ երկուսն էլ ունեն տեսիլքի, երկնային իրականության,
սիմվոլների պատկերներ ու նկարագրություններ։ Հայտնության գրքի հեղինակը, թեև իր գիրքը որպես ներկայացնում է որպես հայտնություն, նա գրում է նաև մարգարեական ոճի մեջ եւ իրեն համարում է մարգարե։ Մարգարեական ոճին հարիր նա նշում է, որ պատգամ տվողը Տերն է եւ պատգամը տրվել է իրեն եւ իրեն հրամայվել է գրի առնել պատգամը եւ ինքը նույն ինքը այդ հրամայողը տվողը Քրիստոսն է։ Հաճախ հայտնության գրքի մեջ հոգին եւ Քրիստոսը խոսում են որպես մեկ։ Օրինակ, երբ որ 7 եկեղեցիներին կոչ է արվում, գրի առ այդ կոչ անողը Քրիստոսն է եւ տեքստից հայտնի է սա, բայց նամակագրության վերջում, օրինակ երկրորդ գլուխ առաջի համարի եւ 7-րդ համարի, եթե համեմատեք, պիտի տեսնեք, որ 7-րդ համարում ասում է նույն ինքը հոգին է ասողը, նույն ինքը հոգին ասում է։ Կարծես հոգին եւ Քրիստոսը որպես մեկ հեղինակ այդ հորդորը եւ պատգամը տալիս են հայտնության գրքի հեղինակին։ Մարգարեական պատգամը, ինչպես 5 դագարանում, նաև հայտնության գրքի մեջ ունի թե փրկության եւ թե դատաստանի խոսք։ Եվ որովհետեւ փորձենք համեմատականներ անցկացնել, փորձենք տեսնել տարբերությունները ապոկալիպտիկ գրելավոճի եւ մարգարեական գրելավոճի, եկեք հետևենք այս մոտեցմանը կամ այս բացատրությանը, որ հիմա ձեզ պիտի ներկայացնեմ։ Մենք մինչև հիմա խոսեցինք հայտնության գրքի ժանրի մասին եւ փորձեցինք այդ ժանրի մեջ ցույց տալ, որ այն իր մեջ ունի թե նամակագրության ժանր, գրելավոճ, նամակ է, թե ապոկալիպտիկ եւ թե մարգարեական։ Եթե համեմատականներ անցկացնենք ապոկալիպտիկ եւ մարգարեական գրելավոճի միջև, մի քանի հարցումներ կան, որ պիտի հարցնենք եւ տեսնենք ապոկալիպտիկ ժանրի հեղինակը ինչպես է պատասխանում, մարգարեական ժանրի հեղինակը ինչպես է պատասխանում։ Օրինակ, ինչու է Աստծո ժողովուրդը տառապում։ Սա մի հարցում է, որ լինի այն օրերին, լինի այսօր, մենք բոլորս հարցնում ենք եւ անընդհատ այս հարցումը կա եւ մարդկային պատմության մեջ ամեն առիթով այս հարցումը գալիս է, երբ որ հալածանք, տառապանք կամ դժվարություններ են լինում։ Նայեցեք մարգարեական պատասխանը։ Եվ սա 5 դագարանում շատ բացահայտ է, Աստծո ժողովուրդը մեղանչել է եւ Աստված պատժում է նրանց։ Մարգարեական պատասխանը այն հարցին, թե ինչու է Աստծո ժողովուրդը տառապում, միանշանակ սա է լինում։ Ապոկալիպտիկ պատասխանը, ինչպես որ բացատրեցինք, քանի որ ապրում ենք այս դարաշրջանի եւ չար ուժերի իշխանության տակ, ապոկալիպտիկ պատասխանը սա է. այս դարաշրջանի չար ուժերը հակառակ են Աստծուն եւ ջանք չեն խնայում կործանելու Աստծո մարդկանց։ Ինչու է Աստծո ժողովուրդը եկեղեցին տառապում, որովհետեւ չար ուժերը ամեն կերպ փորձում են վերջ տալ, կործանել Աստծո տեսանելի ներկայությունը, Աստծո եկեղեցին երկրի վրա։ Հաջորդ հարցումը. ով է տառապանք պատճառում։ Մարգարեական պատասխանը սա է. Աստված է տառապանք տվողը, բայց ոչ թե որ սիրում է ցավ պատճառել մարդկանց, այլ Աստված տառապանք է տալիս, Աստված պատժում է իր ժողովրդին, որպեսզի ապաշխարեն։ Եվ 5 դագարանի մարգարեական գրքերի կոչերը մեղքի, աննազանդության, որպես հետևանք այն բոլոր դժվարությունները, որ քաշում է ժողովուրդը, ընդհանուր միջև գերության տարվելը, բացատրվում էր, որ Աստված սա անում է, որպեսզի դուք դարձի գաք, որպեսզի դուք ապաշխարեք։ Ապոկալիպտիկ պատասխանը հնչում է այսպես. այս դարաշրջանի չար ուժերն են, որ պատճառում են տառապանք։ Դրանք են պատճառում բոլոր արհավիրքներն Աստծո մարդկանց։ Ով է հանցավոր նման իրավիճակի մեջ։ Մարգարեական պատասխանը հանցանքի, մեղքի ետևում տեսնում է ժողովրդին, անհնազանդ ժողովրդին, եւ ասում, որ Աստծո ժողովուրդն է հանցավոր, քանի որ մեղանչել է։ Ապոկալիպտիկ պատասխանն ասում է, այս չար ժամանակաշրջանի, դարաշրջանի մեջ չար ուժերն են հանցավոր, որոնք միշտ հակառակ են Աստծուն եւ Աստծո արդարներին։
Հետևյալ հարցումը, ինչ պետք է տեղի ունենա, որ տառապանքին վերջ տրվի։ Մարգարեական պատասխանն ասում է, որ Աստծո ժողովուրդը պետք է ապաշխարի եւ դառնա դեպի Աստված։ Ապոկալիպտիկ պատասխանն ասում է, Աստված իր ժամանակին, իր նախապես ծրագրված ժամանակին միջամտելու է իր ժողովրդի համար, հանուն իր ժողովրդի եւ կործանելու է բոլոր չար ուժերին։ Ինչ պետք է անեն Աստծո մարդիկ նման իրավիճակի մեջ, երբ որ հայտնվում են, ինչ պիտի լինի իրենց դիրքը, ընթացքը, համոզումը, հասկացողությունը, մարգարեական պատասխանն ասում է, որ իրենց մեղքերից պիտի դառնան դեպի Աստված։ Ապոկալիպտիկ պատասխանն ասում է, պետք է մնան հավատարիմ, չուրանան իրենց հավատքը, հետ չկանգնեն իրենց հավատքից։ Ինչքան էլ որ ահռելի է տառապանքը, ինչքան էլ որ անբացատրելի է հալածանքը, նույնիսկ կյանքի գնով իրենք կանչված են հավատարիմ մնալու եւ սпасելու Աստծո միջամտությանը, որը անխուսափելի է, անմիջական է, ուր վրա է հասնելու։ Սրանք այն մոտեցումներն են, ընդհանուր պատկերն է, որի մեջ ու որի միջոցով մենք փորձում ենք ցույց տալ, փորձում ենք տեսնել, թե ինչ գրելավոճի, ինչ գրքի հետ գործ ունենք եւ այս մոտեցումներն ու ընկալումները մարսելով, հասկանալով կարող ենք այլևս նետվել դեպի գիրքը եւ փորձել սերտել գիրքը եւ գիրքը ներսից տեսնել, թե ինչ է ասում այսօր մեզ։ Այսքան։ Շատ շնորհակալ եմ հովիգաս սկանչելի ներկայացնելուն համար շատ լավ էր ասիգա հաջեցեք մինչև քալ չորեքշաբթի գարտալ առաջին գլուխը որովհետև քալ չորեքշաբթի վրան պիտի սկսենք համար առ համար եւ թապիկները որոշելով առաջ անցնել առաջին գլուխը հաջեցեք գարտալ եւ պիտի շարունակենք մեր սերտողությունը քալ անգամ Աստվածաշունչի հայտնություն Հովաննու առաջին գլուխեն հիմա եկեք աուտկով վերջացնենք Երկնավոր հայր փառք ուտան քեզի որթուն մեր Աստվածն ես եւ ինչ ահոր է ասիգա որ մստինք եւ սերդենք քո խոսքդ մեզի քո խոսքդ սերդելու փապակը դուր եւ մեր մեջ ստեղծե այն հավատքը որ քու կամքիդ համաձայն է եւ դու բարավորվիր այսօր մեջ Հիսուս Քրիստոսի անունով գաղութենք ամեն